Ուզում եմ ասեմ, քույրիկներ ջան, իմ աղաչանքն ա ձեզ, եղբայրներ ջան, իմ փափաքը, նպատակը, որ դուք մեզնից ավելի նվիրված մարդիկ լինեք։ Եվ այս խոսքը կատարվի ձեր հետ։ Նայեք, կարդամ, լսեք։ Այս խոսքը կատարվի ձեր հետ։ Այս խոսքը կուզեմ կատարվի ձեզ հետ։ Որ չափ կսիրեմ քո օրենքը, այն ամեն օր իմ մտածությունս է։ Ինչքան ա սիրե Աստծո օրենքը, որ միշտ գիշեր նա մտածում։ Քո պատվիրանքները զիս իմ թշնամիներից իմաստուն լինի։ Այնքան լցված լինեք, որ ձեր թշնամուց իմաստուն եք, ձեր թշնամուն կարողանաք հաղթեք, հավատքի բերեք։ Իմ բոլոր ուսուցիչներից ավելի հանճարեղ եղա։ Ով որ քեզ սովորացրել է մի բան, նրանից ավելի հանճարեղ լինես։ Ես կուզեմ բոլորիցս հանճարեղ լինեք դուք։ Վանզի քո վկայությունից մտածում են, ծերերից ավելի իմաստուն եղա, մի մենք ծեր ենք, ջուր ջահել ենք, մեզնից իմաստուն ելեք։ Էս իմ փափագն է։ Վանզի քո հրամանները պահեցի, ամեն գեշ ճամփային ոտքերս ետ քաշեցի, որպեսզի քո խոսքերը պահեմ։ Որչափ քաղցր է քո խոսքը իմ քիմքիս, մեղրից ավելի անուշ է իմ բերանիս։ Այ երանի էս երիտասարդները թշնամուց իմաստուն լինեն, իրանց ուսուցիչներից ավելի հանճարեղ լինեն եւ ծերից ավելի իմաստուն լինեն։ Էսի փափագում եմ ձեզ։ Վատ բան եմ ուզում։ Եղավ։ Երեք, էսի գրեք, որ ձեր սրտի մեջ կարող է մեկի սրտին կպնի, էլի։ Գրեք, գրեք, երեխեք ջան, գրեք։ Սաղմոս 119, 97-ից 103 խոսք գրեք։ 119, 97-ից 103 խոսք։ 119, 97-ից 103 խոսք։ Կապվեք Աստծո խոսքի հետ։ Ինչքան Հիսուսն էլ ասեց, Հիսուսն էլ ինչ որ ասե, Հիսուսի ասածը որ անեք դուք, երբեք չեք փոշման։ Գրքերը քննեցեք, այսինքն ուսումնասիրեք։ Վանզի դուք անոնցմով կսեպեք հավիտենական կյանք ունենալ, եւ բուն անոնք են, որ ինձի համար կվկայեն։ Քննեք գիրքը, ուսումնասիրեք գիրքը։ Ես որ նոր եկել եմ հավատքի, այնքան բաներ չեմ հասկացել։ Պատկերացնում եք, չեմ հասկացել, որ Աստված ինձ սիրում է։ Լացում, ասում է, դու ինձ չես սիրում։ Որ պատմեմ, թե ինչ անխելքություններ եմ արել, դուք կզարմանաք։ Մեր գյուղում մի հատ եղբայր կար, գալիս էր քարոզելու։ Ես էլ նոր հոգի եմ։ Ոչ քարոզել գիտեմ, ոչ էլ Սուրբ Գիրք գիտեմ։ Նոր սկսել եմ կարդալ։ Մի 2-3 ամսվա հավատացյալ եմ։ Ուրեմն մեր եղբայրը որ գալիս էր պաշտամունք էր անում, պաշտամունքը տևում էր 7 ժամ։ Այդպես պաշտամունք գոյություն չունի։ Չեմ ասում ով արել, 7 ժամ էր տևում։ 3 ժամ էր մեր խոստովանություն։ Պետք է բոլորը մտնեին խոստովանության։ 3 ժամ խոստովան, մի ժամ էլ վերլուծում էր խոստովանությունը։ Անուններ չէր տալի, բայց վերլուծում էր ոնց ապաշխարեն, ոչ բան է։ Մեր 2-3 ժամ էլ պաշտում, ես 6-7 ժամ պաշտում չեմ։ Ուրախ, զվարթ, երգում ենք, աղոթում ենք, ոչ ձանձրանում, ոչ մտքերովս անցնում է, մտքերովս ծերով էլ չէր անցնում, որ ինքը, ես որ իմի հիշեմ իր քարոզից մեկը, ոչ մի քարոզ չեմ հիշում։ Բայց կլանված լսում էինք։ Հիմի նայեք, հիմի շաբաթ օրն եկել է, մեղք չեմ գործել։